Լեին հստակ պատկերացնելով այն քաղաքական գիծը եւ մոտեցումները, որոնք պետք է տանեն։ Իրավիճակային լուծումներ այնտեղ ընդհանրապես չկան։ Եվ Տրամփը, որը հանդիսանում ամերիկյան պրագմատիզմի, այսպես ասած, խոշորագույն ներկայացիչ է վերջին երևի տասնամյակների ընթացքում, եւ Պուտինը, որը հանդիսանում է Ռուսաստանի նախագահ եւ ստերեցան ղեկավարում երկրի վերջին տարիներին, եւ որը շատ հստակ պատկերացնում է, որն է Ռուսաստանի ազգային շահերը, եւ դրա հետ միասին հասկանում է խաղաղության կարեւորությունը, երկուսներ եկել էին արդեն նախապատրաստված։ Եվ մոտեցումների մեջ, նրանց երկուսի մոտեցումների մեջ, բնականաբար սառնությունը կոտրելու, խնդիրները լուծելու ցանկություն եւ ձգտում կա, սա միանշանակի եւ դա երևում է։ Սա իրականացվում է եւ միջանցնային մակարդակով Տրամփին, եւ ես կարծում եմ նաեւ քաղաքական, ուրեմն հետազոտական կենտրոնները այդ խորհուրդներն են տվել։ Եվ այս տեսանկյունից, ահա, երկու երկրների քաղաքականությունները այս հանդիպման ընթացքում, որոնք իրականացվեցին, դրանք նախապատրաստված էին միանշանակորեն։ Կարող է ինչ-ինչ հայտարարություններ, որոնք հրապարակային են առնում, որ առնում են հանրության համար, որոնք հանրային ենակը, հա, էպատաժային էսպիսի ինչ-որ բաներ լինում են իհարկե, բայց դրա երկու մոտեցումներն էլ շատ հստակ ձևավորված եւ ձևակերպված էին։ Եվ ես կարծում եմ նաեւ, որ երկուսն էլ պատկերացնում էին, որ պետք է նոր էջ բացել, իրականության մեջ նոր դուր բացել, դրան են վերաբերվում նաեւ, ուրեմն, արտաքին գործերի նախարարությունների եւ մի շարք պետական գերատեսչությունների ղեկավարների հայտարարությունները, որոնք արդյունքի եղել են եւ այդ թվում նաեւ Լավրովի։ Սա նաեւ շարունակությունն է Ռուսաստանի դաշնության դեռևս տարիներ առաջ Մյունխենում արտահայտած Պուտինի մոտեցումների համագործակցության եւ ՆԱՏՕ-ի հետ եւ ԱՄՆ-ի հետ համագործակցության ուրեմն մոտեցումների, այնպես որ սրանք նախապատրաստված էին, եւ սա արտահայտում է այն քաղաքականությունը, որը երկու երկրների ղեկավարները տանում են եւ փորձելու են տանել նաեւ հետագայում։ Եվ սա իսկապես որոշակի նոր էջ է բացվում։ Ինչպիսի հնարավորություն է ստեղծի հետագա համագործակցության համար, սա արդեն երկրորդ խնդիրն է, որքանով իրականացվի, մասնավորապես Պուտինի առաջարկությունը բիզնես լիդերների միջև, գործարար աշխարհի լիդերների միջև համագործակցության ֆորմատ ստեղծելու համար, որը թվում է, թե հակասում է այսօր այն քաղաքականությանը, սանկցիաների տնտեսական, որոնք իրականացվում են ԱՄՆ-ի կողմից, սակայն միաժամանակ սա ձևավորում է մի մեխանիզմ այն մարդկանց կողմից, որոնք իրական քաղաքականություն են իրականացնում տնտեսության ոլորտում, որոնք իսկապես տնտեսություն են դառնում, որոնք լոկոմոտիվներն են դառնում։ Այսինքն այսօր արդեն այս հանդիպումով սկսեց առաջարկվել, ձևավորվել նոր մեխանիզմներ լիովին, որոնք կտանեն մի քաղաքականություն կամ հնարավորություն ունենան, չասեմ հազարավոր, բայց ի տարբերություն նույն սանկցիաների քաղաքականության։ Այսինքն սա շատ հետաքրքիր փուլային նշանակություն ունեցող է եւ ինք խորին համոզման պլանավորված նախատեսված։ Երկի դետալ եմ ուղայի գյուզմանության, տեսեք, ուրեմի շատ հետաքրքիր սիմբիոզ էր ա, բիզնեսմենը դարձավ քաղաքական գործիչ մեծ մասշտաբի, հետախույզը դարձավ մեծ քաղաքական գործիչ, պետական գործիչ, եւ այս երկուսի միավորումը, այս երկուսի գաղափարական, ուրեմն, մտածելակերպը բերեց մի նոր երևույթի, շատ հետաքրքիր բան է։ Քաղաքագիտության մեջ այսպիսի երևույթ դեռ չէր եղել։ Առաջինը բիզնեսմենը այսպիսի հաջողակ քաղաքական պետական գործիչ չէ, դեռ ես այդ օրինակը չունեմ։ Եվ նույնը երբ որ այսինքն հետապույզը պրոֆեսիոնալ հետապույզը դառնում է պետության ղեկավար։ Եվ այս երկուսը պրագմատ մոտեցում են ցուցաբերում բոլոր գործողությունները։ Սա շատ հետաքրքիր։ Եվ ուղղակի որ այս թեմայի հետ կապված ասեմ հետևյալը, որ իհարկե նոյեմբերին հաղթելու է Տրամփը, եւ մենք ականատես ենք լինելու լրիվ նոր մոտեցումների աշխարհի բոլոր, ուրեմն, այդ խնդիրների նկատմամբ։ Որքան էլ նա էքսենտրիկ է, որքան էլ նա ցուցադրում է այդպես, նոյեմբերին լինելու են բան իրենց կոնգրեսի եւ սենատի ընտրությունները, հաղթելու է հանրապետական կուսակցությունը։ Միանշանակ, երբ որ Տրամփը նոր էր նոր մեկը, որ քննարկման արժանացավ, Պուտինի հետ հանդիպումն է, ինչ-որ բարիդրացիական փուլի վրա, սակայն դա երկար չտևեց, սանկցիաների փաթեթը շարունակվեց, հիմա էլ կոնկրետ ռուս գործարանների նկատմամբ սանկցիաներ կա, բանկային հաշիվներ եւ այլն, գիտեք, արդյոք սա երկար կտևի, արդյոք իսկապես այդ աշխարհակաղակական գլոբալ առումով փոփոխություն կլինի, ի վերջո որքան է խոշոր դերդերություններ են Ամերիկան ու Ռուսաստանը, միևնույն է, այնտեղ կան ավելի նորից նոր խաղացողներ, եւ ավելի
երկրների միջև արդյոք եւ դեռևս մենք Եվրոմիության այսպես ասած խոշոր խաղացողներից այս հանդիպման հետ կապված դրական արձագանք կամ այսինքն լուրջ արձագանք, որ այո, սա քայլեր աշխարհակահաղական ինչ-որ փոփոխություն կլինի, դեռևս չենք լսել։ Շուտ չէ, դեռևս այս առաջին հանդիպումից շուտ չէ, միանգամից այդքան լավատեսական մոտեցում ունենալ աշխարհակահաղական անվտանգության տեսանկյունից, հաշվառելով, որ նաեւ լավ գիտեք, որ Ամերիկայում ամեն ինչ չի, որ Թրամփն ա որոշում կամ նրա քաղաքականությունը, այլ այդտեղ կան շատ լուրջ ֆինանսական կենտրոններ, որոնց խոսքը ավելի որոշիչ է, քան սենատին երբեմն։ Գիտեք, շատ ճիշտ եք ամբողջովին, ես այդպիսի լավատեսությունը չներկայացեցի, ես ասացի, որ նոր արահետ է բացվում և իրոք այդ արահետով նա շարժվել է, սա մեկ։ Երկրորդը, նա շատ հետևականորեն հաստատում է, բոլոր իր խոստումները կատարում է, բոլոր իր նախընտրական խոստումները, հատկապես ներքին իրենց գործողությունները, այդպիսի տնտեսության զարգացում, ինչպեսին հիմա Միացյալ Նահանգներում է եղել, շատ հարցերում ֆինանսական առողջական, այո, եւ այլն, բոլոր այդ հարցերը, այո, ինչ ասել է անում է։ Իսկ դա դուր է գալիս սովորական ամերիկացին, դուր չի գալիս իստեբլիշմենտի, այսպես ասած, վերնախավի որոշակի դեմ։ Ձեր ասած այն հայտնի ֆինանսական կենտրոնների ղեկավարներին, միգուցե Բիլդերբերգյան ակումբի մասնակիցներին, այդ բոլորը հասկանալի, մի օր պիտի բախում լիներ։ Հիմա այդ բախումը սկսվել է, ինչով կավարտվի շատ դժվար է ասել, բայց ամենայնդեպս, որ ես պատահական չեմ ասում, գլոբալիստները եսի նկատում է այդ բոլորը, այդ բոլոր հավաքածուն, հա, նրանց դեմ է դուրս եկել այս խանձը և կարողանում է դեռ այդ պրոցեսը ղեկավարել։ Այո, ճիշտ է, որ Եվրոպայում այսօր արձագանքը շատ մեղմ ասած զուսպ է, բայց ինչու է այդպես, որովհետև ինքը այնտեղ ռուսների ասած նախամիր, հա, գնաց և նրանց այնպիսի բաներ ասեց, որը իրենց դուր չի գալիս և վիրավորական է շատ ժամանակ։ Ուրեմն նաև հաշվարկել է, թե ինչ է անում Եվրոմիությունը։ Եվրոմիությունը չի կարողանում իր ներքին խնդիրները կարգավորել, միգրացիոն այս հոսքերը բերեցին նրան, որ այնտեղ ամբողջովին մի այսպիսի մի խառնաշփոթ է ստացվել։ Հազար հարցեր կան։ Մեր իմ ասածը և պարոն Շարգենյանն էլ նույն տեսակետին էր, որ սկսում է այդ նոր էջը, նոր փուլը, որը բերելու է որոշակի փոփոխությունների, և ամեն ինչ կախված է լինելու, այո, շատ բան է կախված լինելու ընտրություններում նրա հաջողությանը, հաջողության արդյունքների հատկապես, և այդ պարագայում արդեն ոնց է հիմա լինելու Ռուսաստան-Չինաստան փոխհարաբերությունները, իմիջիայլոց է, տեսեք, հիմա սկսվելու է մի նոր էջ, այսինքն Ռուսաստան-Չինաստան, և Թրամփը պետք է նաև Եվրոպային նորից վերադառնա և ասի, որ գիտեք ինչ, այսպես է, այսպես է։ Խաղի կանոններ են ձևավորվում ընդհանուր այս հանրակացարանը, այս խնդիրն է։